Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում հայուտեսակ հաղորդաշարն է։ Այսօր տոնական հաղորդում է։ Այսօր այն օրն է, որ նշում ենք 40 դարյա վաղեմության մեր հաղթանակ, ազատագրական մեծ ու զորեղ հաղթանակը, որը պիտի վստահաբար ասենք, որ բեկումնային եղավ Արցախյան հերոսամարտի ժամանակ, 40 դար առաջ հայ բազուկը, իսկ առավել հայ ոգին ազատագրեց Արցախի հնամենի մայրաքաղաք, հնամենի մայրաքաղաքը, որը հիրավամբ պիտի լինի այն բերդ քաղաքը, այն ամրոց քաղաքը, որը նախ եւ առաջ հայ ու ոգին պիտի հառնեսնի եւ դարձնի անպարտելի այնպես, ինչպես նրան փարող եւ նրան պատսպարող ժայռերն են։ Առաջի հայացքից կարծես թե անհնարին էր, անառիկ էր այդ բերդը, այդ ամրոցը, Շուշի քաղաքը, եւ անհնարին էր այն ազատագրել, բայց դա առաջին հայացքից, եւ դա տկարների համար, դա դրամաբանված մարդկանց համար, բայց ոչ խենթերի, ոչ այն խենթերի, որոնց պիտի մեկ բառով հայ կոչենք։ Եվ իրավամբ, երբ հայը պակասը չի ունեցել խենթության, նա կերտել է Սարդարապատ, Ղարակիլիսա ու Բաշաբարան, երբ նա պակասը չի ունեցել խենթության եւ նվիրումի, ասպետականության եւ արժանապատվության, նա հայ կուբելի ճակատամարտում նետահարել է իմացել։ Երբ նա չի ունեցել պակասը անձնազոհության, կարողացել է Սիւնիքի հերոսամարտ վարել 700 հոգանոց կամավորական ջոկատով, 30 հազարանոց կանոնավոր բանակ կոտորել ու փախուստի մատնել։ Այսինքն, ինչ է սա նշանակում։ Այն ժամանակ, երբ հայը խենթության պակաս չի ունեցել, նա կարողացել է իր արժանապատվությանը տեր կանել, իր ճակատագրին տեր կանել եւ ինքը տնորինել իր ճակատագիրը, ինքը կերտել է իր պատմությունը եւ ոչ թե կախնկած քարշեկել պատմության պոչերին ինչ որ գերտերությունների յետևից։ Ոչ ոքին պետք չէր Շուշիի ազատագրումը, անգամ Հայաստանի իշխանություններին այն օրը։ Եվ հարսանիք լեռներում կոչված այս մեծ եւ զորավոր հաղթանակը թերևս մարտահրավեր էր նախ եւ առաջ Հայաստանի իշխանություններին, ապա նաեւ ամբողջ աշխարհին։ Եվ այն, ինչ որ կատարվեց Շուշիում, թերևս հայ ոգու ամենազորեղ վերջին ժամանակահատվածի 20-րդ դարի վերջի ամենազորեղ հաղթանակն էր։ Մնացած ամեն ինչ ապահովված էր կամ լծորդված էր կամ բխում էր այն հենց այդ հաղթանակից, կամ նախորդում էր այդ հաղթանակին, կամ հաջորդում որպես հետևանք այդ հաղթանակին։ Մնացած բոլոր երևույթները ընդամենը հետևանք էին։ Այս ռազմաճակատի, այս վարած ճակատամարտի, վարած մարտի հրամանատարը հաղորդման ամբողջական տարբերակը հասանելի է միայն բաժանորդներին։ Բաժանորդագրությունից առաջացած հասույթը ոչ միայն մեր ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է, այլև ծառայում է մեր երկրի առջեւ ծառացած այն խնդիրների լուծմանը, որոնք առանձնացնում են հաղորդումների հեղինակները։ Այս հաղորդման հեղինակն օրինակ հասույթի իր բաժինը ծախսելու է ահա այս խնդրի լուծման վրա։ Ունենք բազում գրառված բարեր, որոնք ցավոք սրտի այդպես էլ չեն վերածվել ոչ մեղեդային տարբերակի, այսինքն ձայնագրությունները չունենք, ոչ էլ տեսագրությունը, առավելևս ուսուցողական տեսահոլովակներ չունենք, այնպես որ այն հասույթը, որ կգոյանա բաժանորդների դիտումներից, որոնք կնախընտրեն իմ հաղորդումները, կուղվի նոր բարեղանակների, բարերի եւ երկերի երաշխությունների ձայնագրությանն ու սփռմանը։ Բաժանորդագրության գործընթացը ձեզանից վարքյաններ է խլել։ Եթե հիմա մեր կայքում եք լրատվական.am-ում, ապա պարզապես սեղմեք բաժանորդագրվել կոճակը վերին աջ անկյունում։ Եթե YouTube-ում եք, մտեք խնդրեմ լրատվական.am/subscribe-ը, հղումը այս տեսանյութի տակ է նկարագրության մեջ։ Տարբերակ առաջին. Ընտրեք 1 ամսվա, կես տարվա կամ 1 տարվա բաժանորդագրությունը, ապա սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Համակարգը կխնդրի ձեզ ներկայանալ։ Լրացրեք ձեր անունը կամ որևէ ծածկանուն, մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեն եւ մի գաղտնաբար հորինեք ձեզ համար։ Հաստատեք, որ ծանոթացել եք բաժանորդագրության պայմաններին եւ սեղմեք գրանցվել կոճակը։ Համակարգը ձեր իմեյլին փոքրիկ նամակ կուղարկի։ Բացեք այն եւ սեղմեք նամակի միջի հղումը,
որը կվերադարձնի ձեզ մեր կայք, ապա սեղմեք շարունակել բաժանորդագրությունը կոճակը։ Համակարգը կտեղափոխի ձեզ էլեկտրոնային քարտային փոխանցումների տիրույթ, որտեղ ձեր քարտից փոխանցեք համապատասխան վճարումը ճիշտ նույնքերպ, ինչպես էլեկտրոնային այլ գնումների դեպքում։ Եվ բարի դիտում և ունկնդրում։ Տարբերակ 2. Եթե բանկային քարտն օգտագործել չեք ուզում, e-banking-ով կամ ձեր մոտակա բանկից փոխանցեք գումարն ահա այս բանկային հաշվին. 1 ամսվա համար 990, կես տարվա համար 5500, 1 տարվա համար 8800 դրամ։ Սքրինշոթ արեք e-banking-ի վճարման անդորագիրը, լուսանկարեք կամ սքանարեք բանկային չեքը, ընտրեք այդ JPEG ֆայլը բրաուզերի միջոցով, ապա սեղմեք ներբեռնել կոճակը։ Այստեղ էլ համակարգը կխնդրի ձեզ գրանցվել անուն, ազգանուն, իմեյլ, որևէ գաղտնաբար եւ այլն, ու 24 ժամվա ընթացքում ձեր իմեյլին կուարկի բաժանորդագրության ակտիվացման կոդը։ Տարբերակ 3. 24 ժամվա ընթացքում բաժանորդագրության կոդ ստանալու համար կարող եք նաև պարզապես ուղարկել փոխանցման JPEG-ը support@lratvakan.am հասցեով։ Տարբերակ 4. Լրատվական ռադիոյի մուլտիմեդիա հարթակի բաժանորդագրային քարտերը վաճառվում են Հայփոստի Երևան քաղաքի բոլոր բաժանմունքներում։ Մտնում ենք լրատվական.am, սեղմում բաժանորդագրվել կոճակը, քարտի վրա զտեղված կոդը մուտքագրում ահա այստեղ, ապա սեղմում ակտիվացնել կոճակը։ Տարբերակ 5. Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում եք, կարող եք օգտվել մեկօրյա SMS Express բաժանորդագրությունից։ Ուղարկեք 1065 թիվը 2500 համարով եւ ձեր համարին ստացեք պատասխան SMS-ը մեկօրյա բաժանորդագրության կոդով։ Մեկ SMS-ի արժեքը 220 դրամ է։ Ինչ են ստանում հայկական առաջին վճարովի լրատվամիջոցի բաժանորդները։ Որակյալ տարբերվող իրապես ազատ եւ անկողմնակալ մեդիա կոնտենտ, որն արտադրվում է հենց իրենց ֆինանսական օժանդակությամբ։ Ուստի զերծ է քաղաքական ու տնտեսական շահեր ներկայացնող զանազան խմբերի ազդեցությունից։ Ստանում է այդ կոնտենտը իր ուզած ժամին եւ իր ուզած ձևաչափով սպառելու հնարավորություն։ Դիտելու HD որակով, լսելու այն կամ ներբեռնելու աուդիո տարբերակները։ Եթե դեռ չունեք մեր մոբայլ հավելվածներն, ապա անպայման ներբեռնեք դրանք։ Համեցեք lratvakan.am/app, եւ Android-ի եւ iOS-ի հողումներն այնտեղ են։ Եթե ինչ-որ բան բաց ենք թողել կամ բաժանորդագրվելուց առաջ լրացուցիչ հարցեր ունեք, զանգահարեք 011 28 000 հեռախոսահամարով։ Եթե Հայաստանում չեք, +374 11 28 000 000։ Վստահ եղեք, որ մեզ որևէ բան այդքան չի ուրախացնում, որքան ներկա եւ ապագա մեր բաժանորդների հետ շփումը։ Մենք միանգամայն հասկանում ենք, որ բաժանորդագրային վճարովի լրատվամիջոցի գաղափարը մեր երկրի համար մի փոքր նոր եւ անսովոր է, բայց եւ այնպես վստահ ենք, որ մենք իբրև ազգ ու հասարակություն այնքան հասուն ենք, որ լիովին դիտակցում ենք դրա անհրաժեշտությունը։ Իսկ հիմա մենք պատրաստվում ենք ձեր ժամանակից եւս մի քանի րոպե խնդրել, որպեսզի վերջնականապես կարողանանք բացատրել, թե ինչու ենք ընտրել հենց այս մոդելը։ Օրվա ընթացքում մենք տերաբայտերով ինֆորմացիա ենք սպառում։ Բացարձակապես անվճար։ Իսկ երբևէ մտածել եք, թե ով է վճարում ձեր դիտած եւ ունկնդրած հաղորդումների կամ ընթերցած հոդվածների համար։ Չէ՞ որ ցանկացած բան առավել եւս ինֆորմացիա գին ունի։ Կան գովազդատուներ, որոնք իրենց փխապրանքը գովազդելով ոչ ուղղակիորեն վճարում են իրենց քաղաքական նպատակները տեղ հասնելու համար։ Դա միշտ եղել մունետիկին աշխատավարձ տվողը ինքն էլ իր կարծիքը եւ կամքը թելադրում է հասարակությանը։ Այսօր ձեր փոխարեն վճարում են խոշոր գովազդատուները, մեծ բիզնեսը, որը մեր երկրում հաճախ նույն ինքը մեծ քաղաքականությունն է։ Դե լրատվամիջոցների մի մասն էլ, ինչպես գիտեք, հենց այդ նույն մարդկանց էլ պատկանում է։ Ձեր դիտած ու կնդրած ընթերցած մեդիա կոնտենտի համար վճարողների առնվազն մի մասին դուք անգամ երթուղայինում ձեր տեղը ստանալու թույլ չեք տա։ Եթե կա մի խոշոր գովազդատու կամ մի խոշոր քաղաքական կառույց, գործիչ, որը հիմնական ֆինանսավորողն է, ապա բնականաբար նա պետք է թելադրի իր ճշմարտությունը, ով վճարում է, նա էլ պատվիրում է։ Բայց սա ճշմարտության միայն մի մասն է, որովհետև այն ընթացքում, երբ դուք ուշադրությամբ սպառում եք առանց արգու վաճառքի բացարձակապես անվճար ձեզ ասած պրոդուկտը, հենց այդ պահին իրականում արգու վաճառք է տեղի ունենում։ Դուք իհարկե ոչինչ չեք գնում։ Գնում են ձեզ, որովհետև գովազդային բիզնես մոդելով գործող մեդիայի վաճառած ապրանքը լսարանն է, մարդիկ։ Օրինակ, X հեռարձակողը Y գովազդատուին Z գնով վաճառում է A քանակությամբ կին, B քանակությամբ տղամարդ, որոնց C% ունի բարձրագույն կրթություն, D% զբաղված է մասնավոր սեկտորում, իսկ Y% ասենք թոշակառուները։ Կարելի է իհարկե շարունակ դժգոհել լրատվամիջոցների որակից, բայց այս պարագայում բարձրաձայն արտահայտվելու ձեր իրավունքն էլ մի փոքր կասկածելի է։ Չէ՞ որ գնորդը դուք չեք։
հակառակը ձեզ են գնում։ Գովազդ իր մեջ մի սպառնալիք ունի, նա քանակից է կախված։ Իսկ ակնհայտ է, որ բավականին դատարկաբան ֆիլմեր կարող է շատ ավելի մեծ քանակությամբ հանդիսատեսել նրան, քան լուրջ հաղորդումները, բայց սա չի նշանակում, որ պիտի անընդհատ ընթառաջ գնաս այդ քանակությանը եւ հաղորդումների որակը կցես։ Մի բան, որը ցավոք սրտի ավելի հաճախ նկատելի է։ Բայց սա էլ ամբողջ ճշմարտությունը չէ։ Իրականում ձեզ գնում են ձեր իսկ փողով։ Պետք է հասկանալ, որ գովազդատուն իր գրպանից չի տալիս այդ գովազդի գումարները, եւ նույնը վճարում է ընթերցողը, մարդը, որը այդ գովազդի գերին է դառնում։ Տան համար առևտուր անելիս խանութում թողած, ասենք, 10,000 դրամից մոտավորապես 1,500-ը լրատվամիջոցներինն է։ Արտադրողը կամ ներմուծողը այդ հավելավճարն ուղղակի գումարում է մեծածախ գնին, որպիսի հետո այդ գումարով X հեռարձակողից գնի Y կրթությամբ Z տարիքի ականակությամբ և տղամարդ։ Սա է։ Մենք լրատվամիջոցներս ոչ թե լավը չենք, այլ ձերը չենք, որովհետև հենվում ենք մարդկանց ու կազմակերպությունների վրա, որոնց շահերը միշտ չէ, որ համընկնում են ձեր շահերի հետ։ Եթե հնարավոր լինել ստեղծել մոդել, երբ որ սպառող ուղղակիորեն կարողանար մասնակցել նաև ալիքի ուղղակի ֆինանսավորմանը, դա շատ ավելի արդար հարաբերություններ է ստեղծում։ Եվ արանքից դուրս է գալիս ինչ-որ մեկը, որը պարազիտություն է անում այդ համակարգի վրա։ Լրատվական ռադիոն ուզում է լինել ձեր լրատվամիջոցը, որտեղ վաճառող ապրանք հաճախորդ համակարգում լսարանը ոչ թե ապրանքն է, այլ հաճախորդը։ Իմ հաղորդումները իրենց մեջ որոշակի քաղաքական երանգավորում ունեն։ Հետևաբար շատ կարևոր է ունենալ անկախ կարգավիճակ։ Անկախ կարգավիճակը տարբեր բաների վրա է խարսվում, որոնցից մեկը նաև ֆինանսական անկախությունն է։ Բնականաբար բաժանորդագրային ձևը դրա ուղիներից մեկն է։ Հասարակական կարծիք ուսումնասիրելու փոխարեն մենք ուսումնասիրելու ենք բաժանորդային վճարների կառուցվածքը եւ ծրագրային քաղաքականությանը վերաբերող հետեւություններն անելու ենք հենց այդ կառուցվածքից։ Գովազդային մոդելով աշխատող լրատվամիջոցի նպատակը գովազդատուին դուր գալն է։ Մենք ուզում ենք դուր գալ ձեզ։ Եվ դրանով իսկ ստեղծվում է ընտանիք, այսինքն համախումբ մարդկանց, որոնք կիսում են այդ լրատվամիջոցի գաղափարները։ Հասույթին 30%-ը ստանալու է ձեր դիտաց հաղորդման հեղինակը, որպիսի ուղի այն իր կարծիքով հասարակական ամենասուր խնդրի լուծմանը։ Ես նայեմ Հայաստանը, որը վաղն է գալու։ Մենք ուզում ենք լինել այդ վաղվա Հայաստանի իրապես հանրային լրատվամիջոցը։ Արժեքավոր կոնտենտ, ոսկե ազատության սկզբունքորեն նոր մակարդակի երաշխիքներ և հասարակական խնդիրների ուղղակի լուծում։ Դառնալ վաղվա լրատվամիջոցը առանց վաղվա օրվան սպասելու։